հայտարարության մեջ խոսվում է իշխանության կողմից քաղաքական շարժառիթներով կատարած քայլերի մասին։ Եկեք հարց տանք, եթե դիմաց ընտրություններ չլինեին, սրբազանին կկալանավորեինք դատապարտեին, իհարկե ոչ, որտեղ այդ հայտարարությունը ինքն ինչ ալը տարիներ առաջ արել։ Եվ դա ակնհայտ է, որ քաղաքական շարժառիթ է, դաշտը մաքրվում է բոլոր տեսակի ընդդիմախոսներից եւ ընդդիմությունից։ Եվ դա սկիզբն է, դա վերջը չի։ Եվ ես կարող եմ ասել, այստեղ նստածների մի մասը մինչև ընտրությունները նույն ճակատագրին արժանանալու։ Ինքը մաքրելով գնում է դաշտը, որպեսզի 26 թվականի ընտրություններին որևէ մի ազդեցիկ ձայն իր դեմ չխոսա։ Այսինքն իրենց անկախ նրանց սրբազանը իրան դիտում է, ուրիշ մեկը դիտում է, իշխանությունն է դիտում, ցանկացած քննադատություն իշխանությունը որպես քաղաքական է դիտարկում եւ որպես ընկալում է քաղաքական հակառակորդ։ Հաստատ սրբազանը իշխանության կողմից ընկալում է որպես քաղաքական հակառակորդ եւ ոչ թե ասենք ինչ որ աստվածաբանական վեճի են դուրս եկել։ Այս առումով ես օրհնություն եմ ստացել ճակերտավոր, որ կան նոր տեղեկացա արտգործնախարար Արադ Միրզոյանը եւ Վլադիմիր Վարդանը պատրաստում են դատական կամ ներկայացրել են արդեն դեռ չեմ ստացել ծանոթացգիր, այնպես որ տրամաբանությունը շարունակությունը գնում է, էլի ընդդիմադիրների մեղքերը ներկայացնող, մատնացույցանող հանցագործ գործելավոճի հետ շղթան եւ այլ, այնպես որ պետք է պատրաստ լինենք, որ հատիկ, ինչպես իրենք են ասում, գալիս են այստեղ հատիկ գիտեմ պետք է պատվար լինի, պաշտպանական գծեր լինի, բայց ոչ թե պաշտպանվելու համար, այլ հարձակվելու համար։ Սա է պաշտպանություն։ Եթե մենք պետք է այս կլոր սեղանով հավաքվենք, սա պաշտպանությունը, արձանագրում է պաշտպանության ձևով։ Հիմա մենք այսպես հայտակոծության տակ ենք պատասխանված, բայց պետք է նաև հակաքայլեր լինի, հակագործողություն։ Եթե դա չենք անում, ուրեմն մեզ էլի ասում եմ հատիկ խումբ առ խումբ մեկուսացնելու են, պիտակավորելու են, կեղծորակարգ են մեջտեղ բերելու, եթերը կա, վերլուծաբան խոսածող գլուխները կա, նա տեսպես անում են, բոլորը այդ ալիքի վրա են տեղափոխում։ Տեսել եք, նույն սցենարով են գործում, նույն սցենարով։ Դրա համար ավելի ճկուն, մոբիլ, նախաձեռնողական, պրոակտիվ պետք է լինի, այդ մասին այսօր ուզում եմ որ խոսենք, օրակարգային թեմա դառնա։